Բարև բարեկամներ, այսօր ես մի գրառումով խոսեցի հերթական ռեկորդի մասին, երբ որ մենք դեկտեմբերին ունեցել ենք 823 հազար աշխատատեղ, որն ըստ էության կրկին ռեկորդ է, եւ մենք փաստացի վերջի 8 տարիների ընթացքում մոտ 300 հազար աշխատատեղ ենք արդեն ստեղծել Հայաստանի Հանրապետությունում եւ շարունակում ենք ստեղծել, եւ այս համատեքստում ուզում եմ մի ծրագրի մասին խոսել, որը խթանում է նաեւ աշխատատեղերի ստեղծմանը, դա անհուսալի դասակարգված վարկեր ունեցող քաղաքացիներին աջակցության ծրագիրն է, որը այսօր կառավարության որոշումով երկարաձգվեց մինչև 2026 թվականի դեկտեմբերի 31-ը, այն ավարտվում էր հունվարի 31-ին, որի շրջանակներում դուք կարող եք ձեր եկամտային հարկը ուղղել վարկի մարմանը, եթե վարկը իհարկե մայր գումարի չափով չի գերազանցում 1 միլիոն դրամը եւ վերջի 3 տարիներին դասակարգված է անհուսալի։ Կոչ եմ անում դիմել ակտիվորեն ծրագրին, որովհետեւ այն ըստ էության ձեզնից ոչ մի ջանք պրակտիկորեն չի պահանջում, տույժ տուգանքների 80%-ը նույնպես ներվում է, հարկադիր ակտերի կատարման ծառայությունն է իր մասով ներումներ իրականացնում։ Եվ սա նաև զբաղվածության ծրագիր է ըստ էության, որովհետև բազմաթիվ քաղաքացիներ, հասկանալով, որ կարող են աշխատել և իրենց աշխատանքով, եկամտային հարկով մարել վարկը, անցնում են աշխատանքի։ Մենք մինչ օրս ունենք 8000-ից ավել քաղաքացիներ, որոնք օգտվել են այս ծրագրից և շարունակում են օգտվել։ Մի մասը նրանց արդեն մարել է իրենց վարկերը ամբողջությամբ, մի մասն էլ կմարի։ Այնպես որ ակտիվորեն կոչ եմ անում օգտվել։ Լավ եղեք։